Տիրոջը։ Օրհնյալ է Տերը։ Ամեն։ Այսօր Սամսոնը կարծես դուր բացեց խոսքից, որը վերաբերվում է սերմին։ Բայց մինչ սերմին կանցնենք, մի վախեցեք, տասանորդի մասին չեմ խոսելու, մի ուրիշ սերմի մասին, որը շատ ավելի կարևոր է, շատ ավելի անհրաժեշտ։ Բայց մինչ այդ ուզում եմ կարդալ Մարկոս 14-ի 3-ը։ Եվ մինչ նա Բեթանիայում էր, որոտ Սիմոնի տանը սեղան նստած, եկավ մի կին, որ հետ ուներ նարդոսի ազնիվ մեծարժեք յուղի մի շիշ, և շիշը կոտրելով յուղը թափեց Հիսուսի գլխին։ Որտեղ էր գտնվում Տեր Հիսուսը? Բեթանիայում։ Ում տանը? Որոտ Սիմոնի տանը։ Պատկերացնում եք, ում տանն է։ Եվ ակաս հայտնվեց մի կին, որն իր հետ ուներ նարդոսի յուղի մի շիշ։ Եվ այստեղ գրված է, շիշը կոտրելով յուղը թափեց Հիսուսի գլխին։ Օրինակ հիմա այս շիշը չեմ կոտրել, որովհետև ափսոս ա որ կոտրել։ Երբ շիշը փակ է, սրա անուշահոտությունը չենք զգում մենք, չէ՞։ Որպեսի սրա բուրմունքը տարածվի, այստեղ գրված է շիշը կոտրեց, այն աստիճան, որ նա չափսոսած, ոչ մի կաթիլ որ չմնա, ամբողջապես, ամբողջ յուղը Հիսուսի գլխի վրա թափեց։ Հիմա երբ որ այս շիշը բացեն, Սամսոն, լավ Ոտարնում ես դրա։ Հիմա։ Այսինքն, երբ որ մենք կոտրում ենք, այն ժամանակ է սկսվում անուշահոտությունը տարածվել։ Ովքեր գիտեն, որ իրենք քրիստոնյաները իրենց մեջ ունեն օծություն։ Ովքեր գիտեն, որ իրենց մեջ օծություն կա։ Եվ այդ օծությունը ունի անուշահոտություն։ Եվ այդ անուշահոտությունը Ավետարանն ասում է, որ Քրիստոսի անուշահոտ բուրմունքն է։ Դուք Քրիստոսի անուշահոտ բուրմունքն եք կենդանությունից կյանքի անցած։ Երկրորդ Կորինթացի 2:15։ Կողքերիդ ասա, դու Քրիստոսի անուշահոտ բույրն ես։ Կենդանությունից կյանքի անցած։ Քրիստոնյայի փշրվածությունից և կոտրվածությունից առաջանում է անուշահոտություն։ Քանի որ քո մեջ կա օծություն, օծությունն ունի բուրմունք, այն քեզ դիմացինին դարձնում է հաճելի, երբ դու փշրվում ես։ Ովքեր են ուզում, որ իրենցից օծություն դուրս գա։ Մարդիկ այդ բուրմունքը առնեն ձեզնից։ Հիանան ու ասեն, ինչ լավ է, ինչ հրաշալի է, ինչ անուշահոտ է։ Ասեն, մի ճանապարհ կա, դու պետք է կոտրվես։ Դու պետք է չզնվես։ Ովքեր են դաշտում աշխատել պուդրի քարը, պուդրու բույսը։ Պուդրու բույսը որ ասես լավ տրորում ենք ձեռի մեջ, արդեն զգում ենք, որ բուրմունքը տարածվեց։ Դու էլ պետք է չզնվես և ի վերջո դու պետք է մեռնես։ Դու դառնում ես Քրիստոսի բաց նամակը կարդացված բոլոր մարդկանցից։ Մենք երբ ստացանք Աստծո օրհնությունները Քրիստոսով, երբ Քրիստոս կոտրվեց, երբ Քրիստոսը չզնվեց, երբ Քրիստոսը Գողգոթայի խաչի վրա մեռավ։ Այսօր կանցնենք 4 փուլերով, որոնցից առաջինը սա է, որի վրա կանենք, Հիսուսը փառավոր էր և դեռ պետք է փառավորվեր։ Երկրորդ, անհրաժեշտ էր, որպեսզի նա անցներ ամոթի և խայտառակության միջով։ Երրորդ, Քրիստոս պետք է մեկուսանար և մնար մենակ, և չորրորդը նա պետք է մեռներ իրական մահով, մահվան բոլոր իր սարսափելի և անցանկալի կողմերով։ Հովհաննես 12:23 Եվ Հիսուսն ասաց. հասավ ժամը, որ փառավորվի մարդի որդին, հասավ ժամը։
Ինչ ժամի մասին էր ասում Տեր Հիսուսը եւ երբ էր այդ տեղի ունեցավ։ Ինչու միջ այդ չէր ասում ոչինչ։ Հանկարծ մի պահ հասավ եւ նա ասաց. ահա ժամը հասավ, որ մարդի որդին փառավորվի։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, եթե ծորենի հատիկը հողի մեջ ընկնելով չմեռնի, միայն ինքը կմնա։ Իսկ եթե մեռնի, բազմաթիվ արդյունք կտա։ Ով սիրում է իր անձը կկորցնի այն։ Իսկ ով այս աշխարհում իր անձը ատում է, այն կպահի հավիտենական կյանքի համար։ Տեսեք, հետաքրքիրն այն է, որ Տեր Հիսուսը մեռնելը համեմատեց անձը ատելու հետ։ Այս երկու համարները իրար հետևից են գալիս։ Ցորենի հատիկը եթե չմեռնի, ձեռքից մեջ ինչ է։ Պատկերացնում եք, չի էլ երևում, բայց ցորենի հատիկ է։ Այս ցորենի հատիկի մասին է խոսքը, որը հիմա իմ ձեռքի մեջ է, իր մեջ ունի կյանք, բայց այս կյանքը չի երևում։ Իր մեջ ունի ծիլ, իր մեջ ունի բազմաթիվ արդյունք, բայց այն դուք հիմա չեք տեսնում։ Գիտեք, երբ կտեսնեք, ուր գնաց ցորենի հատիկը։ Որ այս ցորենի հատիկը, այս եկեղեցու որ շպրտեցի, այդպես էլ կմնա ցորենի հատիկ։ Նա ծիլ չի կարող արձակել, որովհետև ծիլ արձակելու համար անհրաժեշտ է, որ նախ եւ առաջ այն մեռնի։ Քրիստոս իր խոսքը սրա վրա էր բերում։ Քո մեջ կյանք կա, որպեսզի քո միջի կյանքը արտահայտվի, պետք է տեղի ունենա քո մահը։ Եվ այն քո անձի մահն է, ոչ թե ֆիզիկական մահը նկատի ունենք, այլ քո անձի մահը, որի մեջ կյանքը եւ այդ կյանքը հայտնվի։ Նորից վերադառնամ այս պահին։ Հույն հեթանոսները ուզում էին զրուցել Հիսուսի հետ։ Հիսուսը աշակերտների հետ ներսում էր, հեթանոսները եկան Փիլիպոսին, տեսեք այստեղ ինչ ա գրված, եւ նրանք Փիլիպոսին աղաչում էին եւ ասում. Տեր, ուզում ենք Հիսուսին տեսնել։ Դուք պատկերացնում եք, ինչ էին անում Փիլիպոսին։ Աղաչում էին, աղերսում էին եւ Փիլիպոսին Տեր համարելով անգամ ասին մենք Հիսուսին տեսնել ենք ուզում։ Զարմանալին այն է, որ հեթանոսները հեռու երկրից եկած աղաչում էին, որպեսզի տեսնեն Հիսուսին եւ Հիսուսի հետ զրուցեն, մինչ հрьяաները նույն Հիսուսի հետ ապրելով նույն ժամանակաշրջանում արհամարում էին եւ երբեք Հիսուսի հետ խոսել անգամ չէին ուզում։ Ատում էին նրան։ Եվ զարմանալի չէ, որ Տերն ասաց. արևելքից եւ արևմուտքից, հյուսիսից եւ հարավից շատ պոռնիկներ եւ մաքսավորներ կգան եւ բազմեն աստոտակավորության մեջ, մինչ արքայության որդիները կմնան արտաքին խավարում, որտեղ կդնի լաց եւ ատամների կրճտում։ Այստեղ Քրիստոսի անձի գնահատման խնդիրն էր, որ հрьяաները իրենք իսկ չկարողացան գնահատել իրենց միջի եղած գանձը եւ արհեստությունը, մինչ հեթանոսները հերվից հեռու կարողանում էին գնահատել այն։ Տեսնել ուղղակի առումով չէր, որովհետև եթե նրանք ուղղակի Հիսուսին տեսնել ուզեն այն հերվից էլ կարող էին տեսնել, նրանք ուզում էին Հիսուսի հետ մոտիկից զրուցել։ Հետաքրքիրն այն է, չգիտեմ, սա իրապես այսպես է, թե այսպես չէ, բայց Մովսես օրինացու հայոց պատմության գրքում գրված է, որ այս հեթանոսները, որոնց մասին գրված է, եղել են հայեր։ Հալելույա։ Ինչ ուրախ չեմ եք, ես որ հայ ալում ուրախանում եմ։ Ես հավատում եմ, որ եղել են հայեր։ Որովհետև Աբգար թագավորի ժամանակաշրջանում սա պատմական փաստ է, երկու սուրանդակներ Հայաստանից ուղարկում են Երուսաղեմ Քրիստոսին նամակ տանելու։ Հայոց Աբգար թագավորի նամակը Հիսուս Քրիստոսին, ես կարդացել եմ այդ նամակի պատճենը։ Այնտեղ գրում է, որ ես Աբգար թագավորս Հայաստանում ես ինչ տեղն եմ ապրում, տարապում եմ այս հիվանդությամբ, ուստի խնդրում եմ, որ ով Հիսուս Քրիստոս, որ գաս եւ ինչ բժշկես, որովհետեւ քո մասին լսելով ես միայն մի բան եմ կարծում, որ դու կամ Աստված ես կամ Աստվածների որդի։ Հետաքրքիր է։ Եվ Հիսուս Քրիստոսը պատասխան նամակ է ուղարկում գրված Թովմաս Արաքյալի ձեռքով։ Այս նամակի պատճենն էլ կա, որ ես չեմ կարող գալ Հայաստան, բայց երբ որ համբարձվեմ, ուղարկեմ իմ աշակերտներից, որոնք կգան եւ կցավերը կբժշկեն։ Հետաքրքիրն այն է, որ այս երկու հեթանոսները հենց հայեր են եղել։ Գուցե այդպես չի եղել, մեր հայերը մեկից գրող գովալն է, ես չգիտեմ, բայց հավատում եմ, ինձ շատ հաճելի է, որ հայերը լինեին։ Հենց այս պահին, երբ որ գալիս, եւ Փիլիպոսն ասում է, որ Տեր, երկու հեթանոսներ ուզում են քեզ տեսնել եւ քեզ հետ զրուցել, Հիսուսն ասաց. հասավ ժամը, որ պիտի փառավորվի մարդի որդին։
Ինչու՞։ Երբ որ Քրիստոսի համբավը կհասնի հեթանոսներին, որովհետև Հիսուս Քրիստոս չէր եկել միայն Իսրայելի տան կորած ոչխարների համար, այլ եկել էր որպեսզի ամբողջ աշխարհը նրանով փրկվի։ Երբ Հիսուսին դիմում էին Դավթի որդի, այստեղ տեսնում են Իսրայելի փրկությունը, բայց երբ նրան ասում էին մարդի որդի, վերաբերում էր ամբողջ աշխարհին, ամբողջ հասարակությանը, ամբողջ մարդկային սերունդին։ Ավելի լավ է Հիսուսին մենք ասենք մարդի որդի։ Հрьяաները կարծում էին միայն իրենց համար է, բայց Հիսուս եկավ ամբողջ աշխարհի համար, թեկուզ սկսվեց իր տնից։ Երբ էր փառավորվում Հիսուսը։ Ասեք, երբ փրկվում էր մեղավորը։ Երբ բժշկվում է հիվանդը։ Երբ ազատագրում է կապվածը։ Հիմա ձեզ մի հարց տամ, եթե դուք բժիշկ եք, երբ բժիշկը իրեն լավ կզգա, երբ որ իր հիվանդը առողջանում է, թե մեռնում։ Դուք պատկերացնում եք մի բժիշկ կամ մի քարոզիչ ասի, այսօր տոնում եմ իմ աղոթքի 160-րդ աղոթքը, որ 160 մարդ արդեն մահացել է։ Դուք չեք ուզենա, որ այդ մարդը ձեր տնից էլ գլխի։ Մեր Զևայի եղբայրներից մեկը կա, ասում էր, արդեն 10 հոգ համար աղոթում են, 10-ն էլ մեռել են։ Մի հատ անձանոթ մեկ դրասից աղբիր ուզում ես քո համար աղոթեմ, ասում չէ, իմ համար մի աղոթեմ, որ իմ համար աղոթում ես մեռնում են։ Երբ է փառավորում Տերը, երբ կա բժշկություն, երբ կա զորություն, երբ կա ազատագրություն, երբ կա փրկություն։ Երբ Սարեփացի կինը աղաչում էր իր հիվանդ աղջկա համար, Հիսուսն ասաց. լավ չէ հացը մանուկներից առնել եւ գցել շների առաջ, որովհետեւ ես եկա Իսրայելի կորած ոչխարների համար։ Այդ ժամանակ մենք շներ էինք համարվում հեթանոսներս, բայց այժմ համարվում ենք որպես որդիներ։ Երբ ուղղակեց 70 աշակերտներին ասաց. հեթանոսների ճանապարհով չգնաք, սամարացիների քաղաք չմտնեք, այլ ավելի շուտ գնացեք Իսրայելի տան կորած ոչխարների մոտ։ Մատթեոս 10:6։ Սա է Տիրոջ պատգամը սկզբում։ Մի գնացեք հեթանոսների ճանապարհով, գնացեք Իսրայելի տան կորած ոչխարներին։ Բայց այստեղ արդեն Հիսուսն ասում է. հասավ ժամը, որ փառավորվի մարդի որդին։ Սրանից հետո այլևս նա չի ասում մի գնացեք հեթանոսներին։ Ընդհակառակ կարդում եք Մատթեոս 28-րդ գլխի Քրիստոսի մեծ հանձնարարականը, որտեղ ասած. գնացեք բովանդակ աշխարհով մեկ եւ արքայության ավետարանը քարոզեք բոլոր ստեղծվածներին։ Բոլոր ստեղծվածներին քարոզեք։ Մկրտեք նրանց հոր, որդու եւ Սուրբ Հոգու անունով եւ սովորեցեք այն խոսքերը, որ ես ասացի ձեզ, եւ ահա ես ձեզ հետ եմ բոլոր օրերում մինչեւ աշխարհի վերջը։ Առաջին կետը Հիսուսի փառքը։ Նա փառավոր էր, ոչնչով պակաս չէր, նա Աստված էր, բայց անհրաժեշտ էր, որ նա ավելի փառավորվեր։ Ինչ պետք է տեղի ունենա սրա համար։ Հիսուս պետք է երկիր գար, որպես մարդ արարած, իջներ ամենացածր աստիճանին, մինչև մահվան խաչապայք, մեռներ անար ու խայտարակ մահով։ Այնուհետև հարություն առնել բերելներից, բարձրանալ Աստծոզորության աչքին, կատարելով Աստծո հավիտենական ծրագիրը, որ էր մարդկանց փրկագնությունը եւ իր մեջ փառավորումը մարդկային սերունդի, այսպես նա ավելիով պետք է փառավորվեր։ Նա անում էր Աստծուն հաճելի եղած բաները։ Տեսեք, Հովհաննես 17:5 Ես քեզ փառավորեցի երկրի վրա, կատարեցի այն գործերը, որն ինձ տվիր, որ անեմ, եւ դու այժմ փառավորիր ինձ Հայր, քո մոտ եղող այն փառքով, որ ունեի մինչև աշխարհինը լինելը։ Այս խոսքից մենք կարող ենք հստակ եզրակացնել, որ Հիսուսը մինչ աշխարհ գալը ուներ փառք Աստծո մոտ, եւ դա շատ մեծ էր այս փառքը, նա հոր ծոցում էր, նա հոր փառքի բուն իսկ էությունն էր, նրա փառքի լուսավոր պատկերը, բայց երկիր եկավ, մարդ դարձավ, եւ աղոթում էր այստեղ ասում էր, հայ, այնինչ որ դու ինձ ասեցիր, ես այս ամենը արեցի, հիմա հասավ ժամը, որ դու ետ ինչ անես, քո որդուն փառավորես, այն փառքով, որը ես ունեի մինչև աշխարհինը լինելը։ Հիսուսի երկիր գալով մենք ճանաչեցինք եւ հոր փառքը եւ որդու փառքը։ Հովհաննես 1:14 Ասեք, եւ անամարմին եղավ ու բնակվեց մեր մեջ եւ մենք տեսանք նրա փառքը, որպես
որպես փառքը միացնի հոր կողմից լի շնորհով եւ ճշմարտությամբ։ Սա բավարար չէ, որ մարդ հասկանա, որ հայրը եւ որդին նույնն են։ Լի շնորհով եւ ճշմարտությամբ փառավոր հավիտյանը Սավիտերից։ Ինչ գիտենք Հիսուսի մասին մինչև ծնվելը։ Մի քանի ծաղկակավ անեմ Աստվածաշնչից, որ մենք համոզվենք, որ Հիսուսը մինչ երկիր գալ մարդ դառնալը փառավոր էր։ Որ մենք կարողանանք հասկանալ ինչից ինչի իջավ։ Այլապես մենք մտածում ենք, դե Աստված էր մարդ, հա, երկիրում նստած մի քիչ ավելի սիրուն կամ զորավոր, ուղղակի պրոստո եկավ մի հատ շրջանցից երկիրը էքսկուրսիայի պես գնաց։ Այսպես չի եղել։ Նա իջավ գահից։ Նա իջավ Աստվածային բարձունքից։ Առակաց 8:23 Ես օծվել եմ հավիտենից ի հետե, սկզբանե երկրի առաջ գալուց առաջ։ Այսինքն դեր սկզբի սկիզբը չեղած ես կայի։ Անդունդները չեղած, ջրարատ աղբյուրները չեղած, տակավին սարերը չձգված, բլուրներից առաջ ես ծնվել եմ։ Դեր երկիրը չստեղծված, դեր երկինքների պատրաստման ժամանակ եւ անդունդի վրա կամար էր գծում։ Երբ որ նա պնդասնում էր երկնքի ամպերը եւ հաստատում էր անդունդների աղբյուրները, երբ ծովի համար դնում էր կանոն, որ ջրերը իրենց եզերքից դուրս չգան, երբ որ գծում էր երկրի հիմքերը, այն ժամանակ ես նրա կշտին ճարտարապետ էի եւ նրա ուրախությունն էի ամեն օր զվարճանալով նրա առջև ամեն ժամանակ։ Դասեք ինչ խոսքա։ Նրա հոր ուրախությունն էի ամեն օր նրա առջև զվարճանալով ամեն ժամանակ։ Հայր եւ որդի իրարով ուրախանում եւ զվարճանում էին որպես հավիտենական մեկություն։ Ուրախանում էի նրա երկրի աշխարհումը եւ իմ զվարճությունը մարդկանց որդիների հետ էր։ Դուք պատկերացնում եք, մարդ չկար ստեղծված, երկիրն էլ չկար ստեղծված, ոչինչ չկար, նա ասում է իմ ուրախությունը մարդկանց որդիների հետ էր։ Մարգար դու չկայիր, բայց քո հետ ուրախանում էր Հիսուսը։ Ոնց էր ուրախանում։ Մենք չկայինք, բայց նրա ուրախությունը մեզ հետ էր, որովհետև նա ուներ հավիտենական ծրագիր, որ ժամանակները երբ որ կգան, իրենց լրումին կհասնեն, կստանա մեզ որպես ստացված իր ժողովուրդ, եւ իր ուրախության մեջ մենք կմտնենք եւ իր հետ կուրախանանք, եւ նա մեզ հետ միասին կուրախանա։ Հիշեք, Հիսուսի ուրախությունը մարդկանց որդիների հետ է։ Նրա սիրտը մարդկանց որդիների հետ է։ Հիմա Հիսուս ինչքան է շահագրգռված, որ դու փրկվես ու մտնես իր կակավորություն։ Գիտեք ինչու՞։ Որովհետև դու ես նրա ուրախությունը։ Հիմա շարունակեք։ Դեր մարդ չեղած ուրախություն, սա Աստծո ծրագիրն է, որովհետև կատարյալ Աստված ուզում էր բնակվել կատարյալ մարդի մեջ։ Աստծո ծրագիրը սա է։ Հայր Աստված ուզեց Սուրբ Հոգի Աստծո միջոցով հայտնի դարձնել որդի Աստծուն այն անոթների միջոցով, որը կոչվում է եկեղեցի։ Հոր ծրագիրն է եղել Քրիստոսի փառքի հայտնությունը մարդկային սերունդի միջոցով։ Ոստի որևէ աղաններ, եվայրականներ, ով ուզում լինի, որքան ուզանան Քրիստոսին ցածրացնել, կարծելով սրանով, որը բարձրացնում է, հոր ծրագիրն է եղել իր որդու Քրիստոսի փառքի հայտնությունը, որպես լույս իր ստեղծագործության միջոցով։ Եվ նա որդու եւ Սուրբ Հոգու միջոցով պետք է բնակվեր մարդկային սերունդի մեջ հավիտյանը Սավիտենից։ Սա Աստծո ծրագիրն է։ Ինչ է ասում նոր կտակարանը։ Կողոսացի 1:15 Նա պատկերն է աներևույթ Աստծո, անդրանիկը բոլոր արարածների, որովհետև նրանով ստեղծվեց այն ամեն ինչ որ երկնքում է ու ինչ որ երկրի վրա, ինչ որ երևում է ու ինչ որ չի երևում, թե գահեր, թե տերություններ, թե պետություններ, թե իշխանություններ, ամեն ինչ նրանով եւ նրա համար ստեղծվեց, եւ նա կար առաջ քան ամեն ինչ, եւ ամեն ինչ նրանով է կանգնած մնում ամբողջական։ Հետաքրքիր չէ՞։ Այսինքն ինչ որ դուք տեսնում եք, ինչ որ դուք չեք տեսնում, ինչ որ գոյություն ունի առհասարակ, տեսանելի եւ անտեսանալի հավերժության մեջ, այդ ամենը Քրիստոսի ձեռքերով է ստեղծված, Քրիստոսի համար է ստեղծված եւ Քրիստոսի զորությամբ է ամբողջական մնում։ Հետաքրքիր է Բենիհինը մի հետաքրքիր օրինակ էր բերում, ասում էր պատկերացնում եք, գրված է որ ամեն բան նրանով է ամբողջական մնում։ Եվ որ ինքը Մարիամի որովայնի մեջ է, ասում է ինչ կարծիքի եք, Մարիամն էր Հիսուսին պահում իր որովայնի, թե Հիսուսն էր Մարիամին պահում իր զորության աչով։
ով էր պահում։ Հիսուսը չէր դադարում ամենակարող Աստված լինելով հանդերձ, թեկուզ գտնվում էր Մարիամի բուրվայինի մեջ։ Հիսուս քայլում էր երկրի վրա, երկիրը չէր պահում Հիսուսին, Հիսուսն էր պահում երկրին։ Սա ճշմարտություն է։ Պատկերն էր, Անդրանիկը, նրանով ստեղծվեց, նրա համար ստեղծեց, նրանով է կանգուն մնում։ Այսքան մասը միասին ասենք, որովհետև աստվածության ամբողջ լեցունությունը հաճեց բնակվել նրա մեջ, նրանով հաշտեցնել ամեն ինչ իր համար, խաղաղություն անելով իր խաչի արյամբ, և երկրի վրա և երկնքում եղածների համար։ Այս խոսքը իմ համար անհասկանալի է, ես շատ բան չեմ հասկանում։ Քրիստոսի խաչը նույնիսկ երկնավորների համար է խաղաղություն արել։ Թե այնտեղ ինչ կա, ինչ պրոբլեմ կա, որ Քրիստոս լուծեց և երկրի խնդիրները, և երկնքի խնդիրները։ Նա մտավ Սանդարամետ, որպեսզի լուծի նաև Սանդարամետի խնդիրները։ Հետաքրքիր է։ Ինչու՞։ Որովհետև ամեն ինչ նրա համար էր։ Սկսած դժոխքի խորխորատների ամենաստորին մակարդակից մինչև երկնքի ամենաբարձր գագաթնակետը նրա համար էր։ Նա մեռավ կենդանացավ ինչու, որպեսզի մեռելների և կենդաններին հավասարապես տիրի։ Նա իշխանն է ամենայն ստեղծագործության։ Ինչու, որովհետև նրա համար ստեղծվեց, և նրա համար ստեղծվեց, նրանով ստեղծվեց, նրանով մնում է կանգուն։ Հովհաննես առաջին, ասում է սկզբից էր բանը, բանն Աստծո մոտ էր և բանն Աստված էր։ Սա խոսում է Լոգոս Քրիստոսի մասին, որի մասին էր խոսքը։ Ամեն բան նրանով եղավ, առանց նրա ոչինչ չեղավ, ինչ որ եղավ, կյանքը նրանով էր, և այդ կյանքը մարդկանց լույսն էր, և այդ լույսը խավարի մեջ լուսավորում էր, և խավարը նրան չնվաճեց։ Ասեք, Հիսուս փառավոր էր և դեռ պետք է փառավորվեր։ Հովհաննես 17:1-ը, տեսեք ինչ է ասում Տերը։ Հայր, հասել է ժամը, փառավորիր քո որդուն, որպեսզի քո որդին էլ քեզ փառավորի։ Ինչպես որ նրան իշխանություն տվիր ամենայն մարմնի վրա, որպեսզի այն ամենին, որ նրան հանձնեցիր հավիտենական կյանք տա, եւ այս հավիտենական կյանքը, որ ճանաչեն քեզ, միակ ճշմարիտ Աստված, եւ ում երկիր ուղարկեցիր Հիսուս Քրիստոս։ Ասեք, այս հավիտենական կյանքը, որ ճանաչեն քեզ միակ ճշմարիտ Աստված, եւ ում երկիր ուղարկեցիր Հիսուս Քրիստոս։ Հայր, ում որ ինձ տվիր կամենում եմ, որ ուր ես եմ, այնտեղ էլ նրանք լինեն, որպես տեսնեն իմ փառքը, որ դու ինձ տվեցիր, քանի որ ինձ սիրեցիր նախքան աշխարհին լինելը։ Հետաքրքիր է, չգիտեմ այստեղ ոնց որ այն երեխեքը ոնց են, որ ասեն դա երեխեքը մեր լավ խաղալիք ունի ուզում ասա, բոլորի ցույց տա իր խաղալիքն ասում, այս է արտանում ցույց տա, էս իմն է, ոնց որ Հիսուսը ուզենար մեր բոլորիս այդ երեխի պես ցույց տա, հայ ուզում եմ, որ ես Պրկաշատի եկեղեցին որ ստացած է, որ ես եդրակը որ չի կարում բացատրի, բայց յանի իրանք մի կերպ զորմա որ բացատրի, մի որ տանեմ, ցույց տամ այն ինչ որ կար, որ տեսնեն, որ իզուր պարապ չեն հավատացել, անտեղի չեն վազել, որ ես ունեի փառք մինչև աշխարհին լինել է, եւ ես այս փառած Տերս երկիր իջա, անարգվեցի, սևացա, ստորացա նրանց համար, որպեսզի նրանց կարողանան բարձրացնել իմ փառքի բարձրագույն մակարդակին։ Դուք գիտեք, որ Հիսուսը երբ որ եկավ մեզ տանելու, մենք նստելու ենք Քրիստոսի փառքի մակարդակին։ Ով գիտի, որ սա ճշմարտություն է։ Ոչնչով պակաս չես լինելու, բացի նրանից, որ նա համարվելու է Անդրանիկը եղբայրների մեջ։ Սա է ասում Աստվածաշունչը։ Ուզում եք գայթակղվեք, ուզում եք մի գայթակղվեք, սա Աստծո հավիտենական ծրագիրն է։ Այսինքն դու լինելու ես ավելին, քան Քրիստոս կար մինչև աշխարհին լինելը։ Որովհետև նա եկավ մեզ իր հետ բարձրացնելու։ Դու հարցն ես նրա, տեսը նրա, մարմինը նրա, ծրագիրը նրա։ Իր ծրագրերի ամբողջությունը որ քո մեջ պետք է կատարվի։ Սրանք մեծ բաներ են։ Մենք մենակ հավատալը ինչի որ մենակ եկեղեցի կանք երկենք գնանք, որի պատճառով եթե մենք կարողանանք հասկանալ, եթե մենք հայտնություն առնենք, թե Աստված մեզ ինչից ինչի է տարել, ամոթ կհամանենք նույնիսկ 10-րդի մասին խոսալ, ամոթ կհամանենք չմրտած թե չմրտած փող գցելը։
ամեն ինչ կտաս Աստծուն, ամեն ինչ, մի բանից կտաս, քեզ էլ կտաս, ամբողջ երեքինդ կտաս, մի վարքյան առանց դրա չես ուզենա ապրել։ Սա ճշմարտություն է։ Բայց եթե մարդը չունի հայտնություն, այս բոլորը Շահ Իսմայելի հեքիաթների պես կլսի, ախորժելի մի նվագածուի պես, բայց երբեք չի հավատա սրանց։ Սուրբ Հոգու այժմյան ֆունկցիան է, որպեսզի փառավորի Հիսուսին։ Ով գիտի, որ Սուրբ Հոգին եկա, որպեսզի Հիսուսին փառավորի։ Եթե չգիտեք, կարդամ։ Հովհաննես 16:12։ Դեռ շատ բաներ ունեմ ձեզ ասելու, բայց այժմ չեք կարող տանել։ Երբ որ գանա ճշմարտության Հոգին, ձեզ կառաջնորդի ամենայն ճշմարտության, որովհետև ոչ ինքը իրենից կխոսի, այլ իմից կառնի ու կտա ձեզ։ Սուրբ Հոգին եկել է եւ ինքը իրենից ոչինչ չի խոսում։ Ինչ որ նա ասում է, Հիսուսից վերցնում տալիս է քեզ, Հիսուսից վերցնում տալիս է քեզ։ Ոստի Սուրբ Հոգու հաղորդակցությունը նույնն է, ինչ որ Հիսուսը քեզ հետ կխոսի։ Եվ տեսեք ինչ է ասում հետագայում։ Նա գալիք բաների մասին ձեզ կպատմի։ Նա ինձ պետք է փառավորի։ Բառացի եմ կարդում։ Սուրբ Հոգին։ Նա ինձ պետք է փառավորի։ Ուրեմն Սուրբ Հոգին եկել է որպեսզի ինչ անի, փառավորի Քրիստոսին։ Հետաքրքիր է։ Հայրը փառավորում է Քրիստոսին, Սուրբ Հոգին փառավորում է Քրիստոսին, եւ Քրիստոսով փառավորում են Հայրը եւ Սուրբ Հոգին։ Հայրն ու Որդին փառավորում են Սուրբ Հոգին։ Նրանք իրենց մեկության մեջ այսպես են։ Նրանք գիտեն իրար բարձրացնել։ Այդ մենք ավոր չգիտենք իրար բարձրացնել։ Մենք գիտենք իրար ցածրացնել, բարձրացնել չգիտենք։ Բայց մենք ի վերջո մի օր մտնել ենք դրա մեկության մեջ, որովհետև նա ասում էր հայր ինչպես ես քո մեջ դու իմ մեջ մեկ ենք, ես աղոթում եմ որպեսզի նրանք էլ մեր մեջ մեկ դառնան։ Ահա թե մենք ինչ ճանապարհ ունենք անցնելու։ Որովհետև իմից պիտի առնի ու պիտի տա ձեզ, ամեն ինչ որ հայրն ունի իմն է։ Դրա համար ձեզ ասացի թե իմից պիտի առնի ու պիտի հայտնի ձեզ։ Ուրեմն նշանակում է, այստեղ ասում է ինչ որ իմից առնենք տա ձեզ, քանի որ ինչ որ հայրն ունի իմն է, ուրեմն նույնն է որ հորից պիտի առնի ու տա ձեզ։ Դուրս է գալիս որ Սուրբ Հոգին եկել է, հորից եւ որդուց առնի բաներ ու տա ձեզ։ Տամ ես։ Ուրեմն առաջինը Քրիստոս փառավոր էր։ Նա Աստված էր։ Նա երկնքի արքայության, փառաբանության կենտրոնն էր։ Ամեն ինչ նրանով էր ստեղծված։ Ամեն բան իր համար էր ստեղծված։ Բայց նա պետք է անցներ երկրորդ փուլը։ Մինչ այդ երկրորդ փառքին հասնելը, որի մասին խոսում ենք, նա պետք է անցներ ամոթի եւ խայտառակության միջով։ Կարդամ երկնքում այս երկրորդ փառքի հայտնությունը։ Հայտնություն 5:9 Եվ նոր երգ էին երգում եւ ասում, սա լինելու է, ոչ թե եղել է։ Արժանի ես առնելու այդ գիրքը եւ բաց անելու դրա կնիքները, քանի որ մորթվեցիր եւ գնեցիր մեզ Աստծո համար քո արյունով բոլոր ցեղերից եւ լեզուներից եւ հեթանոսների բազմություններից։ Այստեղ չի խոսում մենակ հրեաների մասին, ասում է բոլոր ցեղերից եւ հեթանոսների բազմությունից դու մեզ գնեցիր եւ ծախու առար քո թանկագին արյունով։ Նրանք ասում էին բարձր ձայնով, արժանի այդ մորթված գարն ընդունելու մեծություն եւ իմաստություն եւ զորություն եւ պատիվ եւ փառք եւ օրհնություն։ Այս նույնը դուք չեք կարդում 5 կտակարանում Քրիստոսի մասին։ Բայց նոր կտակարանում կարդում եք գարն է արժանի առնելու։ Հետաքրքիր այստեղ հորանունը չի շեշտվում։ Ոչ թե հոր փառքը ցածրացնելու է, այլ հայրը որդու մեջ է փառավորվում։ Ուստի պետք է երևա որդին։ Ով է արժանի առնելու այդ գիրքը եւ ասելու դրա կնիքները։ Այստեղ չի ասում Հիսուսը, Քրիստոսը, ասում է մորթված գարը, որովհետեւ նա այս փառքին պետք է հասներ մորթվելով։ Շարունակենք։ Նա որ նստած է աթոռի վրա, ինչպես եւ գարը, թողորտնյալ, բարձրացյալ եւ փառավորյալ լինի հավիտյանը Սավիդենից։ Սակայն մինչ այս փառքի մեջ մտնելը նա պետք է անարգվեր եւ մեռներ ամենաստորացուցիչ մահվան։ Ղուկաս 18:31 Ահավասիկ ելնում ենք Երուսաղեմ եւ մարգարեների միջոցով մարդի որդու մասին բոլոր գրվածքները պիտի կատարվեն, որովհետեւ նա պետք է մատնվի հեթանոսների ձեռքը, պիտի ծաղրվի։ Մարդու որդին պետք է շատ չարչարվի եւ անարգվի քահանայապետներից եւ ծերերից եւ դպիրներից, նրան պիտի ծաղկեն ու սպանեն եւ երրորդ օրը
հարություն պիտի առնի։ Անիտեղ լսեցիք, նա իր աշակերտներին ասում էր կատարվելիք մարգարեական խոսքը, պիտի ծաղրվի, չարչարվի, անարգվի, ծաղկվի և սպանվի։ Ասա կողքինիդ, Քրիստոս պետք է անցներ տառապանքներով։ Նա իրապես պետք է ճաշակել դառը բաժակի համը և խմել ողջ պարունակությունը։ Եսայա 52:13 լսեք, ահա իմ ծառան իմաստությունով պիտի վարվի, պիտի մեծանա ու բարձրանա և շատ փառավորվի։ Որից եմ կարդում, ահա իմ ծառան իմաստությունով պիտի վարվի, պիտի մեծանա ու բարձրանա և շատ փառավորվի, ինչպես որ շատերը ապշեցին քեզ վրա։ Այնպես խարանված է նրա տեսքը մարդու տեսքից և կերպարանքը մարդի որդկանց կերպարանքից։ Ուստի, քանի որ պետք է շատ փառավորվի, ասում նրա տեսքը մարդու որդու կերպարանքից պետք է փոխվի։ Նույնպես պիտի զարմացնի շատ ազգեր, թագավորները պիտի փակեն նրա առաջին իրենց բերանը, ծեփեն բերանները, որովհետև պիտի տեսնեն այն, որ իրենց պատմված չէ, և այն, որ չէին լսած պիտի իմանան։ Բայց հալելույա ասեք ստեղ։ Նորից եմ ասում, որովհետև պիտի տեսնեն այն, ինչ որ իրենց պատմված չէ, և այն, որ լսած չէին, պիտի իմանան։ Բայց մինչ այդ, ցորենի հատիկը, որ էստես մատերիս մեջ չի երևում ընդհանրապես, պետք է մեռներ։ Եսայա մարգարեության 53-րդ գլուխ, ծաղկակավ եմ անում։ Նա մատաղատունկի պես դուրս եկավ, և արմատի պես ծարավոտ երկրից, ոչ կերպարանք ուներ և ոչ վայելչություն, մի տեսք չկար, որ ախորժեի։ Հետ եմ վերադառնում մի հատ Մատթեոս ավետարան, Ղուկաս ավետարան, նորից կգամ ստեղ, ուշադիր լսեք, խնդրում եմ, թույլ չտաք մտներոդ ուրիշ բան անցնի։ Ես պահ, եթե դուք չլսեք, ես պարապ եմ խոսում։ Եսայա մարգարեությունը Քրիստոս ասած մի քանի բառերով, ահավասիկ ելնում ենք Երուսաղեմ, մարգարեների միջոցով մարդի որդու մասին բոլոր գրվածները պետք է կատարվեն, որովհետև նա պետք է մատնվի էթանոսների ձեռքը, պիտի ծաղկվի, մարդի որդին պետք է շատ չարչարվի, անարգվի քահանապետներից, ծերերից, տպիրներից, նրան պիտի ծաղկեն ու սպանեն։ Գալիս եմ Եսայա մարգարեություն։ Եվ արմատի պես ծարավոտ երկրից նա մատաղատունկի պես դուրս եկավ, ոչ կերպարանք ուներ ու ոչ վայելչություն, մի տեսք չկար, որ ախորժեինք։ Նա անարգված և մարդկանց երեսից ընկած, հարվածների տեղ ու ցավի տեղյակ եղավ։ Եվ մի այնպիսին, որից պետք է երես ծածկել, անարգված էր ու մենք նրան ոչինչ էինք համարում։ Իրավին ամեր ցավերը վեր առավ և մեր վշտերը վերցրեց իր վրա։ Բայց մենք նրան պատուհարված էինք համարում, Աստվածանից զարնված, նկուն եղած։ Նա մեր մեղքերի համար վիրավորվեց և մեր անօրենությունների համար հարվածվեց, մեր խաղաղության պատիժը նրա վրա եղավ և նրա վերքերով մենք բժշկվեցինք։ Մենք ամենքս ոչխարների պես մոլորվեցինք, յուրաքանչյուրն իր ճանապարհին դառավ, և Տերը նրա վրա դրեց մեր ամենքի մեղքը։ Նա անիրավություն կրեց ու չարչարվեց, բայց իր բերանը չբացեց, ինչպես մի ոչխար, որ մորթվելու է տարվում, և ինչպես մի մուճ մատի իր խոզողների առաջին, այնպես իր բերանը չբացեց։ Նա զրկանք չէր արել, և խաբեություն չկար նրա բերանում, բայց Տերը հաճեց նրան զարկել, ցավացնել, երբ որ նա և նրա հոգին մեղքի զոհ արավ։ Սա ցորենի հատիկի մահն էր։ Ծաղկակաղան է մի հատ վերևից։ Ոչ կերպարանք, ոչ վայելչություն, անարգված, մարդկանց երեսից ընկած, հարվածների տեղ, ցավերի տեղյակ, անարգված, մեր ցավերն իր վրա վերցած և մեր վշտերը իր վրա առած, զարկված Աստվածանից նկուն եղած, վիրավորված, հարվածների տեղ, խաղաղության պատիժը նրա վրա էր մեր ամենքի մեղքը, անիրավություն և չարչարանք էր կրում նա։ Տերը նրան հաճեց զարկել, ցավացնել և մեղքի զոհ անել։ Ցորենի հատիկը մտավ ալորավից։ Ովքեր գիտեն, որ ցորենը որ լսում են, տանում է ճաղաճ ալորավանու, ինչ անում է ցորենի գլխին։ Մեծ, ես մեր հին ճաղաճում լավ այդ երևում։ Մեծ սենց քարը։ Ցորենը որ լսում է, ասենց տարերում ու ճախնում, չէ՞։ Է ժամանակ հոտ արդում եք հացի, չէ։ Հետո ալորը բերում ենք տուն,
Ինչ ենք անում, որ ուզում ենք հասնենք։ Բերում ենք արու լսում ենք, ջուրը գրր լսում ենք սրա վրա։ Թախամորներ տանում ենք, գրր տանում, բերում չէ, ոնց են հնցում։ Տարում սենց անում, բերում նստում վրեջ գիտի նորից տարում, քաշում շուկալիս նորից տարում, խեղճ ալոր։ Մի լավ դմսեկում են, դնում են ասում են, մնա մեկ չէ ուռի։ Երբ որ լավ թթվում է, նորից դանակ նարդում պրտում են, խրտա կտրում են, նորից դնում են, խտարորում են, սարկում են գունդ, չէ, շարում են, էլա դուք հացի ոտ նարդում եք, չէ, վերջնի չենք անում, Այդ երիք չէ, բերում դնում են, թպցնում են, կարտանարկով տանում բերում, սևը բերում են այդ արուրի գլխին։ Այդ երիք չէ, վերջնում զարկում են Ռաֆադին ու Յալաուր, կրակի ենոցը։ Այդ ժամանակ նոր սկսում այն լավ անուշ հացի հոտ է գալ։ Եթե Քրիստոս չմտներ մահվան այս ընոցը, Քրիստոս չանցներ ճզմվելով Գողգոթայի խաչի այս մարգարեությամբ, մենք նրա անուշահոտ բուրմունքը չէինք կարող զգալ, մենք նրա համը չէինք կարող զգալ, նա իր կյանքը փոխանցեց մեզ, եւ տեսեք արդյունքը ինչ եղավ, այս արդյունքը ուզում եմ միասին կրկնենք, չեք ձանձրանում, չես կրկնելու, որ ասում կրկնեք, չէ, էսի ոնց որ մենք դժոխքին ենք խոսում, եւ դու երկինքն իմանա, որ մենք սա ընդունում ենք, նա սերունդ պիտի հսնի ու իր օրերը երկարացնի։ Այդ սերունդը պատեր տրեկցեր կա։ Նորից ասեք, նա սերունդ պիտի տեսնի։ Եվ իր օրերը պիտի երկարացնի։ Եվ Տիրոջ հաճությունը պիտի հաջողվի նրա ձեռքով։ Իր անձի աշխատության պտուղը պիտի տեսնի ու կշտանա։ Իր գիտությամբ պիտի արդարացնի իմ արդար ծառան շատերին։ Որովհետև նրանց անօրենությունները ինքը կրեց։ Դրա համար նրան բաժին պիտի տամ շատերի հետ։ Եվ նա հզորների հետ ավար պիտի բաժանի։ Նրա փոխարեն, որ իր անձը մատնեց մահվան եւ հանցավորների հետ հաշտվեց եւ շատերի մեղքը վեր առավ եւ հանցավորների համար միջնորդեց։ Ահա վարձը, որ դու պիտի ստանաս Քրիստոսի հետ միասին եւ նա քո հետ միասին ավար պիտի բաժնի։ Ինչ է դա քիքիր է։ Սա ծորենի հատիկի մահվան տեսանելի կողմն էր։ Հիմա վերադառնամ անտեսանելի կողմին։ Այստեղ մենք տեսանք վերքեր, ցավեր, մեղքեր, անարգան, չէ՞։ Հիմա անտեսանելին, տեսնենք ինչ կա, որ աչքները չի տեսել մարդկանց, բայց տեղի է ունեցել։ Որովհետև Քրիստոսի ճզմվելը միայն տեսանելի կողմով չէր։ Հոգևոր աշխարհն ինչ էր անում այդ ժամանակ։ Ինչ էին անում այդ ժամանակ Սանդարամիտի դևերը, ինչ էր անում Արուսիակը, ինչ էր անում ողջ դժոխքի լսակները։ Կարդամ Սաղմոս 22, 12-ից 22 խոսքը։ Իմ չորս կողմը շատ զուարակներ պատեցին, երբ բասանի ցուլերի ու եզները ինձ պաշարեցին, իրենց բերանը բաց արեցին ինձ վրա, ինչպես գոռոզ և հափշտակող առյուծ, ես ջրի պես թափվեցի, և իմ ամեն ոսկորները լուծվեցին, սիրտս որովայնումս հալված մոմի պես եղավ, զորությունս չորացավ խեցիի պես, և լեզուս քիմքիս կպավ։ Եվ դու մահվան հողի մեջ դրիր ինձ, որովհետև շները պատեցին ինձ, և չարերի ժողովքը շրջապատեցին ինձ, իմ ձեռքերն ու ոտքերը ծակեցին, ես համարում էի իմ ամեն ոսկորները, բայց դրանք նայում ու դիտում էին ինձ, շորերս բաժանում էին իրար մեջ և պատմուճանից վրա վիճակ էին ձգում, բայց դու ով իմ Տեր մի հեռացիր, ով իմ զորություն ինձ օգնության շտապիր, փրկիր իմ անձը սրից և իմ կյանքը շան ձեռքից, ազատիր ինձ առյուծի բերանից և պատասխանիր ինձ գոմեշի եղջյուրներից ազատելով։ Պատկերացրեցիք ինչա տեղի ունեցել։ Նա ով տերերի տերն էր, թագավորների թագավորը, նա որ զորության պակաս չէր զգում, նա որ միշտ հավիտյան կենդանի էր Աստծո պես, պատվեց բասանի ցուլերով, հափշտակող առյուծներով, ջրի պես իր սիրտը թափվեց, ոսկորները լուծվեցին և ասում է սիրտս որովայնից մեջ մոմի պես հալվեց, զորությունս չորացավ խեցիի պես և լեզուս քիմքիս կպավ։ Սա Հիսուս Քրիստոսը խաչի վրա տարավ բառացիորեն հենց այնպես և Աստված նրան թողեց։
Գիտեք սրա արդյունքը որն էր։ Այս ամենը անիմաստ չէր կատարվում խաչի վրա։ Արդյունքը սա էր, որպեսզի անմիջապես հաջորդ խոսքում նա կարողանա ասել. ես քո անունը կպատմեմ իմ եղբայրներին, ժողովրդի մեջ կօրհնեմ քեզ։ Ասա, ես նրա անունը պիտի պատմեմ իմ եղբայրներին։ Եվ ժողովրդի մեջ քեզ պիտի գովեմ։ Հիմա պիտի գովենք Տիրոջը։ Ամեն։ Կանգնեք ոտքի մեջ։ Բարձր պիտի մենք, ես 5 հատ սաղմոս եմ կարդալու ձեր միասին։ Գովաբանության սաղմոսներ։ 103:1-5 Օրհնիչները ով իմ անձ Եվ բոլոր իմ ներսը նրա սուրբ անունը Օրհնիր Տիրոջը ով իմ անձը Եվ մի մոռացիր նրա բարիքները Որ ներում է քո բոլոր մեղքերը Եվ բժշկում է քո ցավերը Որ փրկում է քո կյանքը ապականությունից Որ պսակում է քեզ շնորհքով եւ ողորմությունով Որ կշտացնում է քո սիրտը բարությամբ Եվ քո մանկությունը նորոգում է արծվի պես 104 առաջի խոսքերը Օրհնիր Տիրոջը ով իմ անձ Ձեռնտիր Ով Տեր իմ Աստված դու շատ մեծ ես Գեղեցկություն եւ փառք ես հագել Լույս ես հագնում ինչպես հանդերձ Երկինքը տարածում ես ինչպես վարագույր Գոհացեք Տիրոջից Կանչեցեք նրա անունը Պատմեցեք ազգերի մեջ նրա գործերը Օրհնեցեք նրան Սաղմոս ասացեք նրան Խոսեք նրա ամեն հրաշքները Պարծեցեք նրա սուրբ անունով Ուրախ լինի Տիրոջը խնդրողների սիրտը Խնդրեցեք Տիրոջը եւ նրա զորությունը Խնդրեցեք նրա երեսը ամեն ժամանակ Հիշեցեք նրա հրաշքները, որ արավ Նրա նշանները եւ նրա բերանի իրավունքը Ձանձրացա Երկնքում սերովբեները գիշեր եւ ցերեկ չեն ձանձրանում միլիոնավոր սաղմոսներ ասելով Երկու հատ սաղմոս ասենք, շարունակենք Իրեք ինչու է սաղմոսներն ասում, սա կատարված է մարգարեաբար, Տերը այս ամենով անցավ եւ ասաց Ես իմ եղբայրների մեջ պիտի պատմեմ քո անունը եւ ժողովրդի մեջ պիտի գովաբանեմ քեզ Հիմա Տերը այս ժողովրդի մեջ Հիսուս Քրիստոսը գովաբանում Աստծուն Եվ մենք կրկնում ենք Ասեք օրհնեցեք Տիրոջը երկնքից Հրաման տվեք երկնքին ու ասեք օրհնեցեք Տիրոջը երկնքից Երգեցեք նրա անունը Երգեցեք նրա օրհնությունը Օրհնեք նրան ով նրա ամեն հրեշտակներ Օրհնեցեք նրան ով բոլոր զորքեր Երկնքի զորքերը ձեզ են լսում իրանք իրավունք չունեն հենց բոլոր հրեշտակները ձեր խոսքով դարձան նորից սկսեցին օրհնել Տիրոջը ով հավատում որ սա ճշմարիտ է գնանք երկինքը տեսնեք որ այսպես է եղել Օրհնեցեք նրան ով արեգակ ուլուսին Օրհնեցեք նրան ով արեգակ ուլուսին Մի քվանք նորից էներգա թռավ արեգակից Բաղը լավ շոկ կլնի Օրհնեցեք նրան ով բոլոր լուսավոր աստղեր Օրհնեցեք նրան ով բոլոր լուսավոր աստղեր Մի աստղագետները նայեցին ասին աստղերի հետ բան կատարվեց Օրհնեցեք նրան ով երկնքից երկինք ջրեր որ երկնքի վրա եք Օրհնեցեք նրան ով երկնքից ջրեր որ երկնքի վրա Որ Տիրոջ անունը օրհնեն որովհետև նա հրամայեց եւ նրանք ստեղծվեցին Թող Տիրոջ անունը օրհնեն որովհետև նա հրամայեց եւ Գրակ եւ կարկուտ Ձյուն ու ծուխ Մրիկ ու քամի Որ նրա խոսքը կատարում եք Օրհնեցեք Տիրոջը Սարեր եւ բլուրներ Պտղաբեր ծառներ ու ամեն մայրի ծառներ
Կենդանիներ և բոլոր անասուններ, սովածողներ ու թևավոր թրջուններ, երկրի թևավորներ ու ամեն ազգեր, իշխաններ և երկրի դատավորներ, երիտասարդներ ու աղջիկներ, ծերերը ամենքը մեկտեղ թող աղաղակեն ու ասեն, օրհնյալ է Տիրոջ անունը, և նրա անունը բարձր է, և նրա փառքը երկնքից ու երկրից բարձր է։ Օրհնեցեք Աստծուն նրա սրբարանում, օրհնեցեք նրան նրա զորության հաստատությունով, օրհնեցեք նրան նրա զորավոր գործերի համար, օրհնեցեք նրան նրա մեծ փառավորության համեմատ, օրհնեցեք նրան շեփորի ձայնով, օրհնեցեք նրան տավիղով ու քնարով, օրհնեցեք նրան թմբուկով և պարով, ով ասում, որ չի կարելի պարել, եթե դու Տիրոջն ես օրհնում քո պարով, սա ողջ երկինքն է լսում և սա անում է, սա է ասում Արնիսուն Սաղմոսը, և սա չի հնացել, եթե սա հնացել է, ուրեմն ասում փառավորին էլ է հնացել։ Օրհնեցեք նրան թելավոր նվագարաններով և սրինգով, օրհնեցեք նրան ձայնավոր ծնցղաներով, օրհնեցեք նրան մեծաձայն ծնցղաներով, ամեն շունչ ունեցող թող Տերը օրհնի։ Հալելույա։ Երրորդ, Հիսուսը պետք է մեկուսանար։ Անարգանքը և խայտառակությունը դեռ հարցի դժվար կողմը չէր։ Դժվար կողմը մեկուսացումն էր և Աստծուց անջատումը։ Ցորենի հատիկը, եթե հողի մեջ ընկնելով չմեռնի, կմնա միայն մեկ հատիկ։ Ցորեն, ես մեր եկեղեցու 10-անորդի ցորենից եմ։ Մեջը ինչ ասես կա։ Այս ցորենը, դու մենք յուղացի ենք, որ տանում ենք հողի մեջ ինչ ենք անում։ Տենգում ենք մեկ-մեկ, սերմասանի առակն ասման ցանեց, շարմ է մեզ հացել ուրա չներ, Հիմա այս ցորենը որ ցանվեց, ցորենները իրարից անջատվեցին, հեռացան, էլ իրավետ չէին, նրանք նախկինում միասնական, մեկ բուր էին, հետո դարձան ցիրուցան, բայց մենք արդյունք ենք սպասում, երբ որ մենք ջրում ենք հողի մեջ ընկնելով, այս ցորենի հատիկը սկսում է փտել, այս ցորենի հատիկը մեռնում է և իր միջից դուրս է գալիս մի նոր ծիլ, այդ ծիլը կոչվում է հասկ, և հասկը երբ որ մեծանում է, իր մեջ ունենում է քանի հատիկ, ով ասկի հաշվել, ես շատ եմ հաշվել, որ բերք ուզում է հաշվել, ասում է այսքան ցաներեմ ամեն հատիկը եթե կտա 20 հատիկ կամ կտա 100 հատիկ, ուրեմն կանի այսքան անգամ 20 անգամ ավել, բայց չէի հաշվում, որ կեսը ղշերն է տանում, կեսը ճանապարհի եզրան անգնում, կեսը փշերի փիճակնում, կեսը գռնգների մեջ անգնում, կեսն էլ ապարաշտ է անգնում, նոր կեսն է գնում օգտակար հողի վրա և տալիս է արդյունք։ Այսպես Հիսուսը պետք է առանձնանար, մենակ մնար, խաչի վրա լքված, գերեզմանում միայնակ։ Նա մենակ պետք է իջներ դժոխք, հաղթեր սատանային և մահվանը։ Նրա աղոթքը Գեթսեմանում մնաց անպատասխան, ովքեր են իջնում, 3 անգամ նույն աղոթքն աղոթեց ու ոչ մի պատասխան։ Ինչու չէր պատասխանում Աստված Հիսուսին։ Երկրի վրա երկնքում եղած երբեմնի ամենաբարեպաշտ անձին, իր միածին որդուն, որովհետև սա էլ մարգարեական էր, պետք է Հիսուսը միայնանար ու առանձնանար և պետք է մնար անպատասխան, սրա մեջ է այսօրվա ձեր աղոթքների պատասխանները։ Նա պետք է մնար անպատասխան, որպեսզի մենք պատասխան առնենք այսօր։ Նա անհրաժեշտ է
որ բացական չէր, Աստված իմ, ինչու ինձ թողեցիր։ Եսայիա Մարգարեթյան 53-րդ գլուխը ամբողջապես կատարվում էր։ Ինքը մնացել էր միայնակ, աղաղակում էր խաչի վրայից եւ պատասխան չէր առնում։ Ծաղրոցանակի էր ենթարկում շրջապատի կողմից, մինչ Աստվածել էր նրան մերժել, որպեսզի կատարվեր ու Աստվածանից զարկված եւ մեղքի զոհ դարձած։ Եթե Հիսուսը որպես մարդ չմեռներ, նա հավիտյան կմնար մարդ։ Նա կմնար հավիտյան մենակ։ Նա կմնար հոր եւ Սուրբ Հոգու հրեշտակների հետ հաղորդակցության մեջ, բայց միայնակ։ Պետք է նրան մահը փաստացիորեն կատարվեր, որպեսզի իր մահվան մեջ ծներ եկեղեցին։ Եվ էլ Հիսուսը միայնակ չի լինելու երբեք։ Հիսուսը շրջապատված է լինելու բյուրավոր, անթիվ, անհամար փրկյալներով, որոնք այսպես ոնց որ մենք բացականչում շատ ավելի լավ երկրում պետք է բացականչենք ալելույա եւ օրհնենք Տիրոջ անունը հավիտյանս հավիտենից եւ նրա լույսի փառքով մենք պետք է նորոգվենք ու փոխվենք փառքից փառք, սրբությունից սրբություն, գեղեցկությունից գեղեցկություն ու պիտի վայելենք Տիրոջ երեսի լույսը։ Սա ճշմարտություն է։ Գլուխն առանց մարմնի, հովիվ առանց հոտի, Հեսա առանց հարսի չի ստացվի։ Հիսուս պետք է մեռնել։ Սամոս 22 Իմ Աստված, ինչի համար ես ինձ թողել, հեռու ես իմ փրկությունից եւ իմ հառաչանքի խոսքերից։ Ավետարանի մեջ այսքանը գրած չէ, Մարգարեթյան մեջ եմ կարդում, դուք ավետարանի մեջ տեսեք։ Ով իմ Աստված, ես կանչում եմ ցերեկը, բայց դու չես պատասխանում։ Գիշերն էլ, բայց հանգստություն չկա ինձ համար։ Բայց դու սուրբ ես, ով Իսրայելի գովաբանությունների մեջ բնակվող, քեզ հուսացին մեր հայրերը եւ դու փրկեցիր նրանց, դեպի քեզ աղաղակեցին ու ազատվեցին, քեզ վրա հույս դրեցին ու չամաչեցին, բայց այն հрьяաները հույս դրեցին չամաչեցին, Աբրահամ հույս դրեց չամաչեց, ոչ մեկը չամաչեց, բայց մեկը եղավ երկրի վրա, որ ամենաբարեպաշտն էր ու Աստված նրան չպատասխանեց։ Իսկ ես որդն եմ եւ ոչ թե մարդ, մարդկանց նախատինք եւ ժողովի անարգանք, ամենից տեսնողները ծաղր են անում, իրենց շրթունքները բաց են անում եւ գլուխ շարժում։ Նա Տիրոջը հուսացավ, թող ազատի դրան, թող փրկի դրան, եթե հավանել է դրան։ Ուշադրել եք այս նախադասությունը, թող փրկի դրան, եթե հավանել է դրան։ Մի հեռացիր ինձանից, որովհետև նեղությունը մոտ է, որովհետև օգնություն անող չկա։ Վերադառնամ Մատթեոս 27, 27:39, տեսեք, այստեղ Մատթեոս ավետարանում դուք տեսեք այս մարգարեությունը։ Եվ մոտով անցնողները հայհոյում էին նրան, շարժում էին գլուխներն ու ասում. Վահ, դու որ քանդում էիր տաճարը եւ երեք օրից այն շինում, փրկիր քեզ։ Կատարվում էր այս մարգարեությունը, Սաղմոս 22-ը։ Եթե Աստծո որդի ես, իջիր այդ խաչից։ Նույնպես եւ քահանապետերը, դպիրները եւ ծերերով հանդերձ ծաղրում էին նրան եւ ասում. ուրիշների փրկեցին, իրեն չի կարողանում փրկել։ Եթե Իսրայելի թագավորը հիմա թող այդ խաչից իջնի եւ դրանք հավատանք։ Եթե դա հույսը դրել է Աստծո վրա, թող նա այժմ դրան փրկի, եթե ուզում է դրան։ Քանի որ ասած թե Աստծո որդի եմ։ Եվ նրանց խաչվածները նույնն էին անում։ Այս երկու նախադասությունը դնեմ իրար կողքի։ Թող փրկի դրան, եթե հավանել է դրան։ Սամուս 22, Մատթեոս 27-ում, թող փրկի դրան, եթե ուզում է դրան։ Տեսնում եք, բար առ բար 22 Սամոսը կատարվում էր Մատթեոս ավետարան 27-րդ գլխում իրականապես դարձավ ծաղր ու ծանրակի առարկա։ Նա պետք է մենակ մնար։ Մատթեոս 26-ում ասում էր. դուք ամենքդ այս գիշեր իմ պատճառով գայթակղվելու եք, քանի որ գրված է թե հովվին պիտի հարվածեն եւ հոտի ոչխարները պիտի ցվրվեն։ Սա սատանայի փափագները միշտ հարվածել հովվին, գիտի որ սրանից կախված է ոչխարների ցվրվելը։ Սա արեց առաջին դարում։ Ահա պիտի գա ժամանակ եւ արդենից եկել է, երբ պիտի ցրվեք յուրաքանչյուրը ձեր տեղը եւ ինձ միայնակ պիտի թողնեք։ Բառացի եմ կարդում. եւ ինձ միայնակ պիտի թողնեք։ Սա անհրաժեշտություն է։ Սատանան գիտեր, որ Հիսուսի մահը իր գործունեության վերջն էր։ Գիտեր, ինչ որ բան գիտեր, բայց լավ չգիտեր։ Նա լավ չգիտեր։ Պետրոս երբ մի կողմ տարավ, սկսեց վիճել նրա հետ եւ ասել. «Քահանացի քեզ Տեր, այդ բանը քեզ չի պատեի»։
Եվ նա դառնալով Պետրոսին ասաց. «Գետից գնաս Սատանա, դու գայթակղություն ես ինձ համար, որովհետև Աստծո չես խորում, այլ մարդկանցը»։ Սատանան գիտեր, բայց լավ չգիտեր։ Ծննդոց 3:15-ում գրված է. «Եվ ես թշնամություն եմ դնում քո եւ կնոջ մեջտեղը, քո սերունդի եւ նրա սերունդի մեջտեղը, նա քո գլուխը պիտի ջախջախի եւ դու նրա գարշապարը պիտի խայթես»։ Այդ խայթոցը Գողգոթան էր։ Բայց Սատանան մի բան չգիտեր, որ այդ Գողգոթան էլ հենց դառնալու էր իր գլխի փշրելու պատճառը։ Արք Տիրոջը։ Քրիստոսի մահը, նրա միայնացումը, որպես ցորենի հատիկ, որի միջոցով նա մեզ էր հաղորդելու իր կյանքը։ Ասեք, Սատանայի գլուխը ջախջախվեց հենց իր խայթոցով։ Սատանայի գլուխը ջախջախվեց հենց իր խայթոցով։ Քանի որ այդ խայթոցի միջոցով մեռավ Քրիստոսը։ Քանի որ այդ խայթոցի միջոցով մեռավ Քրիստոսը։ Իր մեջ սպանելով նաև մեր հին բնույթը։ Իր մեջ սպանելով նաև մեր հին բնույթը։ Հարկ Տիրոջը, բայց ավետիսն էր ձեզ ասելու, Քրիստոս չմնաց մեռած։ Երրորդ օրը քանդելով հանգապանքները հայություն առավ մեռելներից եւ նստած է այսօր Աստծո աչքին բարեխոսել յուրաքանչյուր մեղավորի համար։ Ինչ լավ է, չէ՞ որ Քրիստոս հայություն առավ։ Ասենք ես ամեն ինչ ելներ, մենք փրկվենք, բայց Քրիստոսից էլ մնար մեռած։ Երկնքում ինչ տխուր կլներ առանց Քրիստոսի ում էր պետք է երկինքը։ Բայց հիմա նա, ով այս ամեն ինչ արեց, նորից հայություն առած մեր հետ միասին երկնքում մեր կողմ պետք է նստի։ Այդ օրը ես չենք շրջապատի այս ամբիոնը, կշրջապատենք Քրիստոսի գահը։ Քրիստոսի ոտերը կգրկենք ու կվայելենք նրան։ Ու Տերը մեզ շատ բաներ ասել է, շատ բաներ, որոնք մենք երբեք չենք իմացել։ Եվ չորրորդ, փակեք ձեր աչքերը խնդրում։ Փակեք, բայց մի քնեք։ Փորձեք պատկերացնել այն ինչ որ ես կասեմ։ Քրիստոս պետք է անցներ նաև մահվան միջով։ Բայց եթե ցորենի հատիկը հողի մեջ ընկնելով չմեռնի, չի կարող արդյունք տալ։ Մահ դա նշանակում է բնաջնջում։ Բայց այս բնաջնջումը Քրիստոսի համար վերջ չէր։ Մահ նշանակում էր Աստծո հետ հաղորդակցության կորուստ։ Մահ դա նշանակում էր Աստծուց անջատված, կյանքից անջատված։ Ցորենի հատիկի համար մահը դա քիմիական փոփոխություն չէ։ Եվ այն վերածվում է մի նոր ծիլի, որը եւ հետագայում բերում է իր բազմաթիվ նմանակների։ Մենք այդ ցորենի հասկի արդյունքներն ենք։ Քրիստոսի պատրաստությունը կախված չէր իր կյանքի եւ բարեպաշտության հետ, այլ իր մահվան։ Մենք մեռած էինք մեր մեղքերի եւ անցանքների մեջ, եւ մեզ փոխել պրակտիկապես հնարավոր չէր։ Եփեսացիների 2-րդ գլուխ, որոնցում մի ժամանակ ընթանում էիք ըստ այս աշխարհի ընթացքի, ըստ օդի իշխանության իշխանի, այն ոգու, որ այժմ ներգործում է ապստամբության որդիների մեջ, որոնց թվում եւ մենք բոլորս մի ժամանակ ապրում էինք մարմնի կրքերով եւ կատարում էինք մարմնի ու մտքի ցանկությունները եւ իսկապես բարկության որդիներ էին ինչպես ուրիշները։ Քրիստոսի մահը մեր հին մարդի մահն էր։ Քրիստոսի մահը մեր Աստծո հետ ունեցած թշնամության վերջն էր։ Քրիստոսի մահը սատանայի մեր վրա ունեցած ներգործության վերջն էր։ Քրիստոսի մահը անեծքից ազատումն էր, օրենքի անեծքից, եւ Քրիստոս ինքը անեծք դարձավ մեզ համար։ Քրիստոսի մահը մեր ազատումն էր մահվան իշխանությունից։ Քրիստոսի մահը անհրաժեշտ էր, որ հները անցնեին եւ ամեն բան նոր դառնար։ Նրա մահը Աստծո բավարարող միակ զոհաբերությունն էր եւ երկնքի օրհնության բոլոր պատուհանների բացումը մարդի վրա։
Բարեխրատական քարոզները չէին կարող փոխել մարդին, որքան էլ այն կատարյալ էր։ Այդ Հիսուսի մահվան մեջ էր դրվելու մեր մեղքերի թողությունը։ Հիսուսի մահվան մեջ վերջ էր դրվելու թե մեղքի պատճառին և թե մեղք գործողին։ Հռոմեացիների թղթում այսպես է ասում Սուրբ Հոգին. քանզի ինչ որ անհնար էր օրենքի համար մարմնի պատճառով, Աստված այս արեց։ Ուղարկեց իր միածին որդին մեղանչական մարմնի նմանությամբ, բայց առանց մեղքի։ Նա ուղարկվեց մեղքի համար և դատապարտվեց մեղքը նրա մարմնի մեջ։ Սկզբում կյանքը աշխարհ եկավ ստեղծագործությամբ, այնուհետև այն կորցվեց Եդեմական պարտեզում Ադամի պատճառով։ Մինչ այսօր մեր սերունդը Նոյի անունով է կոչվում։ Կյանքը մեր մեջ եկավ Նոյի միջոցով, որը խորհրդանշում էր նորից թաղում և հարություն։ Նոյը տապան մտավ իր ընտանիքի հետ, դա թաղում էր։ Սակայն տապանը, որի մեջ կենդանություն կար, գտնվում էր մեռածների և խեղդվածների շրջապատումով։ Երբ ջրերը հեռացան, նա դուրս եկավ մի նոր աշխարհ և նոր կյանք սկսվեց։ Այսպես էլ այսօր մենք Քրիստոսի հետ մեռնում ենք, նրա հետ թաղվում և հարություն առնում։ Մենք չէինք կարողանա Քրիստոսի կյանքը ընդունել, եթե նախ և առաջ Քրիստոսի հետ չմեռնեինք։ Եթե Քրիստոս չմեռներ, իր կյանքը չէր կարողանա փոխանցել մեզ։ Դու երբեք չես կարող հետևել Քրիստոսի կյանքի օրինակին, եթե նախ չմեռնես նրա հետ։ Մի ցանկացիրը չես կարող անել, և դա քո ուժի բանը չէ։ Դու չես կարող հաղթել ոչ ուտելու ցանկությանը, ոչ քնելու, ոչ ունենալու, ոչ մրսելու, ոչ սեռական, միայն մահն է ազատում մարդին այդ ամենից, և քարոզները ոչինչ տալ քեզ չեն կարող։ Եթե դու մեռար սրանց համար, նաև կարող ես ապրել Աստծու համար։ Ջանք մի ապրել Քրիստոսի համար, այլ ողջարվել մեռնել նրա հետ։ Եթե մեռար կթաղվես և հարություն կառնես նոր կյանքի համար։ Փրկագնությունը դա Աստծո ծրագիրն է, և դա փոքր չի լինելու։ Միթե դուք կարծում եք կամ մտածում եք, որ Աստծո այդ մեծ ծրագիրը, այդ մեծ աշխատանքը և իր անսահման սիրո զոհաբերությունը տալու է աննշան արդյունք, քաղաքացի, արդյունքը շատ մեծ է լինելու։ Այն ինչ ճիշտ է Քրիստոսի համար, ճիշտ է նաև այսօր քեզ համար, Աստծո զավակ։ Եթե ցորենի հատիկը չմեռնի, չի կարող արդյունք տալ։ Ով սիրում է իր անձը կկորցնի այն։ Անհրաժեշտ էր մահը։ Անհրաժեշտ էր քո արդարացման հանդեպ։ Դու պետք է մեռնես քո մարդկային արդարության հանդեպ։ Դու պետք է մեռնես քո անձի հավատի հանդեպ և կորցնես քո եսը, քո էգոիզմը։ Դու պետք է մեռնես քո կարողությունների հանդեպ և հույսդ քեզանից կտրելով ուղղես նրան, ով ամեն բան կարող է լեցնել ամեն բանի մեջ։ Դու պետք է մեռնես քո կրթության վրա ապավինելու հանդեպ, քո նախնիների հավատի և նվիրման հանդեպ։ Մոռացիր նարեկացուն և ինքդ դարձիր նարեկացի։ Դու պետք է մեռնես քո եկեղեցական ծառայությունների, պագոների ու պաշտոնների հանդեպ։
հիշիր, որ մինչ դու կճաշակես Սուրբ Հոգու կենդանարար զորության ներգործությունը, դու պետք է նաև ճաշակես նրա ոչնչացնող զորությունը։ Խոսքի հոգու սուրը պետք է սպանի քեզ, որպեսզի կյանքի հոգին կարողանա քեզ կենդանացնել։ Դու երբեք չես կարողանա ունենալ հոգևոր կյանք, հույս, ուրախություն, խաղաղություն, երկինք, եթե նախ եւ առաջ այդ ամենը չտաս Աստծո ձեռքերի մեջ։ Դու պետք է երկրի վրա թողնես նախանձը եւ քո հպարտության ակաղաղի փետուրները եւ հասկանաս, որ դու ոչինչ ես։ Հիսուսին հենց ոչինչ է պետք։ Եթե դու ուզում ես պահպանել քո անձը, պետք է այն ամբողջովին տաս Աստծո ձեռքերի մեջ։ Եթե ուզում ես փրկել քո հարստությունը, տուր այն Տիրոջը, ապա թե ոչ դու այսպես թե այնպես կորստելու ես անում, գողն է տանելու, ժանգն է ուտելու կամ ցեց անում, ձեր գանձերը դիզեք երկում։ Եթե ուզում ես փրկել քո անձը, քեզ համար մի ապրիր, այլ այն տուր Հիսուսին։ Դու ոչ թե լոկ արա այն խոսքով, այլ իրական կյանքով։ Ասա Հիսուս, ես իմ կյանքը քեզ եմ տալիս։ Ասա Հիսուս, ես իմ կյանքը քեզ եմ տալիս։ Ես քեզ համար եմ ապրելու։ Իմ ընտանիքը, երեխաները, իմ կարողությունները, ես քեզ եմ տալիս։ Այն քոնն է և քո սեփականությունը։ Նա ով իր համար է ապրում, նա չի ապրում։ Նա կորցնելու է թե իր անձը, թե հաճույքները և թե պսակը։ Նա ով իր անձի համար է ապրում, նա լսելու է Աստծո որդու ձայնը, հեռու գնացեք ինձանից անիծյալներ։ Դուք ձեր համար ապրեցիք և իմ համար ոչինչ չեք արել։ Եվ ի վերջո, եթե դուք ուզում եք ապրել, պետք է իսկապես մեռնեք և պատրաստ լինեք մեռնելու, եթե դրա անհրաժեշտությունը զգացվի։ Հոգեկալստական եկեղեցու հիմնադիրներից Վարանեևը, Բելիխը, նրանք իրենց անձը դրեցին ծորենի հատիկի պես մեռան և նրանց մահվան վրա ծիլ տվեց հոգեկալստական շարժումը։ Եթե դուք կարդացել եք «Պատ Կրեստոն Զա Խրիստոն» այս գիրքը, 25 տարի ինքը անցկացրեց բանտերում, մինչ մարդիկ վայելում էին ազատությունը ստալինյան բռնակալության մեջ, բայց ծիլ տվեց հազարավոր, տասնյակ հազարավորները, որոնք այսօր ճանաչում և օրհնում են Տիրոջը։ Շատերը կենդանի այրվեցին խարույկների վրա, և դու նրանց մահման վրա ես ծիլ արձակել։ Հիշիր Պողոսին, հրեաներից 5 անգամ 40-ից մեկով պակաս ծեծ կերավ, 3 անգամ ձավկվեցի, 1 անգամ քարգոծվեցի, 3 անգամ նավաբեկության ենթարկվեցի, 1 ցերեկ ու գիշեր ծովի անդունդում տառապեցի, ճանապարհորդություններում բազում անգամ, վտանգներ գետերից, վտանգներ ավազակներից, վտանգներ ազգականներից, վտանգներ հեքանոստերից, վտանգներ քաղաքում, անապատում, ծովում և սուտ եղբայրներից, աշխատանքների և հոգնությունների մեջ, տքնությունների մեջ բազում անգամ, քաղցի մեջ և ծարավության, ծոմապահության մեջ բազում անգամ, այլև ցրտի մեջ ու մերկության, մեկ կողմ թողած այլ նեղություններ և դեռ այն, որ շարունակ ամբողջ իմ վրա էր կուտակվում, կային նաև բոլոր եկեղեցիների հոգսերը։ Քրիստոսի բոլոր առաքյալները մոխրանում էին, որ նրանց նահատակության վրա այսօր ես ու դու աճենք։
Եթե մենք ուզում ենք, որ ուրիշներն էլ ծիլ արձակեն, մենք էլ պետք է մոխրանանք։ Այն խոսքերը, որոնք սրտից չեն ելնում, չեն կարողանա նաև սիրտ մտնել։ Թույլ տուր, որ Աստծո սուրը նախ քո սիրտը մտնի, քո կյանքը, և հետո նաև քո բերանի խոսքը կդառնա հոգու սուր այն լսողներին կյանք բերելու համար։ Սիրելի քույր և եղբայր, կլինես դու արդյոք այն մեռնող ցորենի մեկ հատիկը, որը կյանք կբերի շատերին, թե կմնաս մառանում պարկի մեջ մոռացված ու անպտուղ։ Հիշիր, որ հենց լավագույնների վրա է գալիս լավագույն փորձությունները և մահը։ Լավ սերն են ցանում, լավ լույս կստանալու համար։ Մի ընկճվիր, որ դու բոլորից շատ ես աշխատում, բայց միաժամանակ նաև քո դժվարություններն էլ բոլորից շատ են մնում։ Դա քո մահվան համար է, որպեսզի դու կարողանաս կյանք։ Ուզում ես, որ Աստված քեզ ցանի որևէ տեղ բերք ստանալու համար։ Ով է ուզում, որ Աստված ցանի իրեն բերք ստանալու համար։ Եթե այո, պատրաստվիր մահվան։ Սերմը ինքը չի որոշում ցանկի տեղը, այլ սերն է ցանը։ Մտիր Հիսուսի ափերի մեջ, և թե նա քեզ որտեղ կուզենա ցանել, թող նա էլ որոշի։